Հարցը սիրականում արտաքին գործերի նախարարին էր ուղղված, քանի որ ինքը այստեղ չի, չեմ ուզում հարցը հնչեցնել, որպեսզի կառավարության ղեկավարի ոչինչ չասող պատասխանները կրկին անգամ չլսեմ, բայց երկու դիտարկում ունեմ կառավարության ղեկավարին, ուզում եմ, որ դուք միշտ հիշեք, ազգային ժողով գալուց առաջ դուք հիշեք, որ դուք այստեղ գալիս եք մեզ հաշվետվություն ներկայացնելու, դուք իրավունք չունեք մեզ հետ խոսեք այն տոնով, այն խոսույթով, որը որ գալիս եք խոսում եք, այդպես կարող եք խոսել ձեր խմբակցության պատգամավորների հետ, երբ ես խոսում եմ լռեք, ես իրավունք ունեմ խոսելու եւ դուք իրավունք չունեք ընդհատելու։ Երկրորդ, նոյեմբերի 9-ի տխրահրճակ համատեղ հայտարարությունից հետո մենք ականատես ենք եղել բազմաթիվ, փակ, գաղտնի, դրանք կլինեն գրավոր թե բանավոր պայմանավորվածությունների։ Ըստ էության արդեն էական էլ չի, դրանք բանավոր են թե գրավոր են։ Դրանք կան եւ դրանք ունենալու են, ես վստահ եմ, եւ իրավական, եւ բարոյական, եւ քաղաքական գնահատականներ։ Եվ դուք օրենքի ողջ ուժով աջ կողմում նստածներդ, այն մարդիկ եւս, ովքեր որ սատարում են կառավարության ղեկավարին, բոլորդ պատասխան եք տալու, եւ ոչ միայն օրենքի առջև եք պատասխան տալու, այլ ձեր սերունդներով աստու առաջ եք պատասխան տալու։ Շնորհակալություն ելույթի համար։